Dear guests, I would like to welcome you to the swearing-in ceremony of the 20th group of Peace Corps volunteers in Armenia. Մեծարգո հյուրեր, թույլ տվեք ողջունել ձեզ Հայաստանում Խաղաղության Կորպուսի կամավորների 20-րդ խմբի երգման հանդիսավոր արարողությանը. Following the successful completion of the pre-service training, 42 trainees are recommended for volunteer service. Խաջող ավարտելով նախապատրաստական դասընթացը, այսօր 42 ամերիկացիներ կդառնան Խաղաղության Կորպուսի կամավոր եւ կսկզվի նրանց ծառայությունը. On this occasion, the Peace Corps Country Director, Mr. David Lillie, would like to share a word. Այս առիթով իր ողջույնի խոսքն է ուզում հղել Խաղաղության Կորպուսի Հայաստանյան գրասենյակի տնօրեն պարոն David Lillie. Mr. Chargé d'Affaires, honored ministry representatives and guests, partners, and our beloved host families. On behalf of current Peace Corps volunteers and staff and the over 200,000 Peace Corps volunteers who have served around the globe since President Kennedy started this great experiment 51 years ago, I welcome everyone in this theater to our wonderful celebration today, and we recognize the Peace Corps trainees among us, all of whom are very eager to be sworn in today. Պարոն գործերի հավատարմատար, հարգարժան նախարարության հյուրեր եւ ներկայացուցիչներ, գործընկերներ, սիրելի հյուրընկալող ընտանիքներ, Խաղաղության Կորպուսի կամավորների եւ աշխատակազմի անունից, ինչպես նաեւ շուրջ 200,000 Խաղաղության Կորպուսի կամավորների անունից, որոնք ամբողջ աշխարհում իրենց ծառայությունն են կատարել այն ժամանակից ի վեր, երբ նախագահ Քենեդին սկսեց այս ծրագիրը, թույլ տվեք ողջունել բոլորին ձեզ այս սրահում, այս հրաշալի միջոցառմանը, որի ընթացքում մենք արժանին կմատուցենք, կպատվենք Խաղաղության Կորպուսի վերապատրաստվող կամավորներին, որոնք այսօր կատարելու են իրենց երթումը. Now for 42 trainees, soon to be volunteers, let me first congratulate you on having successfully completed your training program. All 75 days of it. You've come a long way since getting off that plane on May 25th. Եվ այժմ անդրադառնալով 42 վերապատրաստողներին, թույլ տվեք նախ շնորհավորել ձեզ, որ բարեհաջող կերպով ավարտին հասցրեցիք ձեր վերապատրաստման ծրագիրը, եւ այս ամենը տեղի ունեցավ 75 օրերի ընթացքում, սկսած այն պահին, երբ մայիսի 25-ին դուք Բարիչակ օդանավականից եւ եկաք Երևան. We've all noticed how much you've already given of yourselves and how amazingly positive you've remained despite a very tough training, despite illness, sicknesses here and there, and despite the awkwardness of fumbling with a new language. Մենք բոլորս նկատել ենք, թե ինչքան բան եք դուք արդեն ձեռք բերել, որքան դրական եք դուք մնացել, չնայած այն բոլոր դժվարություններին, որոնք հանդիպել եք վերապատրաստման ընթացքում, չնայած որ դուք նաև հիվանդացել եք այդ ընթացքում, չնայած որ նոր լեզուն սովորելու հետ կապված որոշակի դժվարությունների եւս հանդիպել եք. And in less than 24 hours, all 42 of you will be saying farewell to your host families who have welcomed you into their homes, like sons and daughters, brothers and sisters, and you will soon be speeding off in marshutnis to your new lives. Եվ արդեն ավելի քիչ է մնացել, 24 ժամից ավելի քիչ է մնացել, եւ բոլորդ արդեն պետք է հաջողություն ասեք այն ընտանիքներին, որոնք ձեզ հյուրընկալել են, եւ ձեզ ընդունել են իրենց տներում որպես իրենց որդիներ կամ դստրեր, որպես եղբայրներ եւ քուրեր, եւ շուտով դուք երթուղային տաքսիները կնստեք եւ կգնաք դեպի ձեր նոր կյանքը. While you worked hard, your trainers and teachers, your cheerleaders, were always by your side, pushing, prodding, and encouraging you to go even further. Ձեր կատարած դժվարին աշխատանքի ընթացքում ձեր վերապատրաստողները, ձեր ուսուցիչները, ինչպես նաև համակարգողները, որոնք ձեր աջակիցներն են, մշտապես եղել են ձեր կողքին, ձեզ աջակցել են, ձեզ խթանել են, խրախուսել են, որպեսզի ավելին անեք, քան դուք կատարում եք. All of us are so excited to see what you are about to achieve, beginning today. While your motivation and perseverance during training were largely personal and individual,
today they become a public promise. Մենք բոլորս շատ հուզված ենք եւ շատ ուրախ ենք տեսնելու այն ամենը, թե ինչ դուք արդեն ձեռք եք բերել, ինչպես նաեւ ձեռք եք բերելու այսօրվանից սկսած։ Ձեր մոտիվացիան, ինչպես նաեւ ձեր կամայնությունը, որոնք դուք ցուցաբերել եք վերապատրաստման ընթացքում, մինչ այժմ ավելի շատ անհատական բնույթ էր կրում, բայց այսօրվանից սկսած այն դառնալու է հանրային երթում։ I also want to welcome today 2 Peace Corps response volunteers who are returning to Peace Corps service and have just completed an abbreviated training, just recently over jet lag, who will serve this next year on specialized education projects in Yerevan. They too will be sworn in today, and we welcome them into our family. Կցանկանայի նաև նշել երկու խաղաղության կորպուսի արձագանքման կամավորների մասին, որոնք խաղաղության կորպուսի ծառայություն կատարելուց հետո եւս վերադարձել են ծառայություն կատարելու համար եւ նրանք արդեն ավարտին են հասել իրենց համառոտ վերապատրաստման ծրագիրը, իդեպ նրանք ժամանել են մի քանի օր առաջ եւ օթանավից կացած թե նոր իջած լինեն եւ այժմ Երևանում գտնվելով նրանք 1 տարի մասնագիտական ծառայություն են կատարելու կրթության ոլորտում։ Եվ նրանք եւս այսօր իրենց երթման արարողությունները տեղի ունենալու, ինչպես նաեւ ողջունում ենք ձեզ մեր մեծ ընտանիքում։ So in a few minutes you will take the oath to become a Peace Corps volunteer. You will promise to yourself and these witnesses around you that you will faithfully carry out your duty as a Peace Corps volunteer, to fulfill the goals of Peace Corps, to share your skills and energy with Armenians, to promote mutual understanding with an open mind and by setting an example for others. That is your duty. Եվ այսպիսով մի քանի րոպեներ անց դուք արդեն կերթվեք եւ կդառնաք խաղաղության կորպուսի կամավորներ։ Դուք կխոստանաք ձեզ, ինչպես նաեւ ձեզ շրջապատող բոլոր վկաներին, որ դուք հավատարմորեն կկատարեք խաղաղության կորպուսի կամավորի պարտականությունները, կիրականացնեք խաղաղության կորպուսի նպատակները, ինչպես նաեւ ձեր հմտությունները եւ ձեր էներգիան հայերի հետ կկիսեք, որպեսզի խրախուսեք, որպեսզի խթանեք փոխըմբռնումը, ինչպես նաև խթանեք ավելի լայն մտածելակերպը եւ օրինակ լինեք մյուսների համար։ Դա է մեր առաքելությունը եւ մեր պարտականությունը։ Also today you accept to uphold an honorable tradition of 20 years of volunteer service here in Armenia, where 750 Peace Corps volunteers, including several in this hall, have served before you. Their legacy is now in your hands. Այսօր նաև դուք ընդունում եք, որպեսզի 20 տարվա կամավորական ծառայության, Հայաստանում կատարված 20 տարվա կամավորական ծառայության տրադիցիաները, սովորույթները դրանց շարունակողը լինեք որպես խաղաղության կամավորներ։ Եվ այս 20 տարվա ընթացքում շուրջ 750 խաղաղության կորպուսի կամավորներ են Հայաստանում ծառայել, որոնցից մի քանիսը եւս այս սրահում են գտնվում։ Այսպիսով դուք հանդիսանում եք նաև նրանց ժառանգորդը։ You'll be working together with your communities, with your adopted families, with friends and colleagues to share your skills, your talents, your creativity, and your energy, to improve the lives and futures of the people with whom you will serve. Through working with youth, with educators and entrepreneurs and visionaries. Through outreach and training as ambassadors of Peace Corps and of the United States, unofficially of course. Դուք աշխատանքներ եք կատարելու ձեր համայնքներում, ձեր ընտանիքների հետ, որտեղ որ համայնքների հետ կապրեք, ձեր ընկերների եւ գործընկերների հետ, եւ նրանց հետ կիսելու եք ձեր հմտությունները, ձեր տաղանդը, ձեր ճկուն մտածելակերպը եւ էներգիան, որպեսզի բարելավեք այն մարդկանց կյանքերը եւ ապագան, որոնց դուք ծառայելու եք։ Եվ երիտասարդության հետ աշխատելով կրթողների եւ ձեռնարկատերերի, ինչպես նաեւ մտահղացումներ ունեցողների հետ աշխատելով, նրանց տրամադրելով տարբեր տեսակի վերապատրաստումներ եւ տեսլականներ, դուք կհանդիսանաք նաեւ որպես Միացյալ Նահանգների եւ Ամերիկայի խաղաղության կորպուսի դեսպաններ, իհարկե ցա ոչ պաշտոնական կերպով։ Your job won't always be easy. To help you get through the tough moments, remember to push your limits, but also be patient. Keep an open mind, but don't lose sight of the values that brought you here. Adapt to the local culture, but never forget who you are and where you come from. Ձեր աշխատանքը միշտ չէ որ դյուրեն է լինելու, որպեսզի դուք կարողանաք հաղթահարել դժվարին պահերը, միշտ հիշեք որ կարող եք ավելի առաջ գնալ ձեր հնարավորություններից։ Եղեք համբերատար, մտածեք լայն կերպով, մի կորցրեք ձեր արժեքները, որոնք դուք ձեր հետ բերել եք։
Հարմարվեք նոր մշակույթին, բայց երբեք մի մոռացեք, թե որտեղից եք դուք եկել։ Embrace the seriousness of your mission, but be ready to laugh. And when things get really tough, laugh again. Care about and protect each other as well as the name of Peace Corps in Armenia. Հետամուտ եղեք ձեր առաքելության լրջությանը, բայց նաև պատրաստ եղեք ծիծաղելու, եւ երբ որ դժվարին կացության առջև եք կանգնած, եւս ծիծաղեք։ Մտածեք եւ հոգ տարեք նաև մյուսների մասին, ինչպես նաև Հայաստանում Խաղաղության կորպուսի անվան համար։ All of us here in this room, we want to see you succeed. We're all here for you. We want you to do significant and sustainable work, and we know you can. Բոլորս այս սենյակում գտնվողները ցանկանում ենք, որպեսզի դուք հաջողության հասնեք, եւ մենք ուզում ենք, որպեսզի ձեր աշխատանքը լինի կայուն եւ երկարատև դրանց արդյունքների հետ միասին։ The great anthropologist Margaret Mead once said, "Never doubt that a small group of thoughtful, committed citizens can change the world. Indeed, it is the only thing that ever has." Մեծ մարդաբան անթրոպոլոգիստ Մարգարետ Միդը մեկ անգամ ասել է. Երբեք մի կասկածեք, որ փոքր եւ որ նվիրված մարդկանց փոքր խումբը կարող է փոփոխություն կատարել։ Եվ իրոք, դա մի բան է, որ միշտ այդպես է եղել։ Trainees, soon to be volunteers, I promise you, you will never forget your 2 years in Armenia. Never. And I promise as well that the Armenians with whom you are going to be living and working will never forget you. Այսպիսով վերապատրաստողները, որոնք շուտով արդեն կամավորներ կդառնան, ես ձեզ խոստանում եմ, որ դուք երբեք չեք մոռանա Հայաստանում ձեր գտնվելու ձեր 2 տարին։ Եվ նաև ես ձեզ խոստանում եմ, որ բոլոր հայերը, ում հետ դուք պետք է ապրեք եւ աշխատեք, եւս ձեզ չեն մոռանա երբեք։ Thank you and good luck with your service. Շնորհակալություն եւ բարի բախտ ձեր ծառայության հետ։